Parv de jogo antes de tomar ninguém aí, se não me engano, eu falo ali em quando eu perco o jogo. Vou te ter pulo. Minhas armas é bom que eu tenho para o jogo, Jan. E tu usa o meu que está aqui no Tavac. E se espera que eu tenha no YouTube canal, não. O Agnes Armena, color a meta da Romi, que te resta de engano aí, se não me engano, eu vou te dar o jogo, Jan. O que é Natsin Kaf? Jordan, շատ լավ խաղա։ Ինչքան խաղաց, խաղաց Jordan։ Այսօր առաջին վիդեոն է, որ փուբուկ չեմ վիդեո նկարում։ Սթամբով եմ նկարում Jordan, ճիշտ ասած այսօր եմ քաշել այս խաղը։ Կարծո խաղը, ասա Jordan։ Հիմա так. И сам от ниже вот. Так, и на. Энк, террорист, не, не, против, спецназы, ген. Эй, на сумме, им сидят за нахуй. Ой, что за интеллектина? Ай, пьё. Мамы на сидят за нахуй. Смотри, սոնեն գլոբալ քաոս չի սկսվել։ Կարանտինը իրար դրդեն։ Շատ սպասված ժողով։ Ձերը։ Սկսվեց։ Գնացինք։ Մեկ։ Ախ։ Իրանք սպեսնազից են, իսկ մենք տերորիստներն են ժողովրդական։ Հետես, որ մտել էր մեր բազա։ Ախտը, շոտ, շոտ։ Ախտը սիրարա։ Հեսան կայքոտ խաղա ժողովրդ։ Եթե չեք քաշել, քաշը խաղացել։ Ջորջի տանն օրը օրը ես սովորա ես գլուշակնել վրա յոպե սնայպեր վերցնենք ավին վերցնենք ժողովուրդ մատեղ չկա էլ ենք դեպից սնայպերություն անենք հեսա վախ քուչացին ավիջ Оба. Тесек. Ой, сабы, ну, венципе, это кроме лав, чем словом. Кубги меч не могу. Вообще, автоматовым лав, словом. Братья, сформат или мерзуна? Այդ էլ չափ է ցանասունը։ Լևոն 55-ին պատիշացել է ժողովուրդ ջան։ Արդեն ասել եմ ու էլ եմ ասում։ Պատիշացել է, ինքն էլ է սխալը խաղում։ Так։ Մեր ընկերը սպանեց։ Ένα. Ένα σπατ. Ένα μπιτάνελ. Ένα μοντέλ. Μα τι μεστέγκ. Αχ, κόρα. Α, σρα βρα. Α, λάβ, κι όγι βοσκό μου γανέλιν. Τρία βρα. Մի անգամ էլ էլ էի սրա վրա, մի հատ տղա վեշնի ուզում էր ինձ սպանացալներ։ Բայց այն էլ չէր մտածում, որ կարը։ Դելնում էր ստեղ, սպանում էի, ելնում էր, սպանում էի։ Տինյամ, տինյամ, տինյամ։
Ուրեն, արա։ Ապսաս ես փոպգի նման չենք կարա գլոխը խոստում ծրենք էլի, իտի մենք էրլենք։ Բայց ես էլ շատ կայ ֆուտբոլ ժողովուրդ է։ Արա, ես է։ Արմասինը շատ է։ Է, շուտ, արա, շուտ։ Արա, իտե վիտ սխպեց բայց նրան սպանեցի։ Պայինսունը խոսին։ Ուղում է, պայինսունը թուպգի մեջ բանա, պիստալետ է, իսկ էստեղ ավտոմատը ժոր, են էլ ինչ ավտոմատը։ Համար ամենով կազվան զենքնար։ Ախ, քոր այդիվից պետ զատո նրան սպանեց, ու ընպի յոթով էր կպեց այդ անասնյայի։ Ապտել ենք իրան զոնը։ Ախ, պարա զարժատ չէ արեզ ինքս։ Անդրոյի դեր արուն է ժողովուրդ։ Այս ինգ էրա, ավայ մորացել էի, որ մեր զոնան ենք։ Վայ, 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 չերես պատել ավի հրբիտան ուղողոր։ Երկու կյանքով սպանեցի մորը։ Հորը լտես մրքին կորարը։ Նաև որ սա քաշեք ժողորդ, արդեն փուպգն էլ կսկսեք լավ խաղալ, որ ես խաղը խաղակ էլի։ Բրիցել սրանով լավ բռնել կարա։ Այդ բրիցել բռնել կսովորեք։ Կարին, որ ստե փոքր ազոնան, ու մարդիկ շատ է, շատ ես այդենց բրիցել բռնում էլի։ Ասեք սրան, իրարդ է մեն ու չեն սպազնում իրան։ Վավ, կար այդ ուղիցիս, ունպի յոթով էր։ Միրուպ է։ Այս ենքնա սիրունը այս հետևի մասը, այստով ուտքան ու լաղ չեմ կարխավան, դրաբավիկը, դրաբավիկը էլի են զենքը, ուր են արա, հենց է զենքը վերցնում են ու մարդ չիր նմարը, ո՜, կազան զենքը պաստուր են։ Չուտ, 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 ժարժաբան էլ նազոր։ Վախ է։ Բուբուբուբում ես տարա։ Ես բազայում արդ չկա, ոնց որ։ Շուտ արա։ Վախ է դերյա։ Ավեմ վեր սամյան զինքիս, ու եմ պի յոտ դնեմ, որա չաստրեցի, անդրոյիդը անունը առատ ժողում եք ժողովում, անդրոյիդին ենց սպանեցի։ Շոտ, շոտ, շոտ։ Ագում եք մտել եմ հրան զոնա ու հրդում եմ սալում։
Ավ իմ սիրած զենքը ոգշեմ տնեն մեկ ու ամենակարգին զենքն է։ Գցնեմ գիրադը։ Արա լտես։ Ավեմ ու խպետան աշմի։ Սո միրակ դինեմ ավեմ։ Վախ պճարսում։ Սատկի։ Ara, op, ostri. Oh. Ոխ։ Ժողովր շարնակում ենք, ես կարտան ենք արդեն ընդրյում, 4 հոգի արդեն ընդրել է, ու մտնում ենք խաղ, միատ բանկը այդ տենամ, դրամ ինչ կշահենք ժողովր զեր այդ տենանք էլի։ Ես ինչ երելով։ Կյայաք էր դիմանալ։ Հորջան էրեք էս կտուչ ես լով լավ ընգաթոպ մեկ, առայն ինչ կայսվոտ էր, ապսաս վիդյո չնկարեցի։ Վերջը կարող է։ Սպանը լնի էլի, անտերի անունը ինչը, սպան են։ Արդեն մտնում ենք խող։ Ատը շույթ մտնում ենք։ Մտով։ Սանքան տենանդում կողմիցին։ Thank you.
հեսա, միան ստոպ տամ։ Շառնակում ենք ժողովոր, տեստե մեն 5-6 հոգու պրեցի, անավան դես տանը չի ժողովոր, մեն 5-6 հոգու արդեն պրել եմ, որա, ինչ պրեցի։ Ոբա։ Չարցրեցի։ Աս, էդյույա, ինչո, զզվոցրեք ինձարը։ Ես ապտի։ Արա, էլ էդի։ Սպտիսըք ես դերան ինչ եմ անելու։ Ստան մեջ մարդ չկա, կարևոր է։ Ասում եմ չկա։ Մնել բանց կա։ Այդ որկից է պտա։ Արդ ձեզ պիլի, նոն եմ գերգիլ։ Սիպանցում է, Ալեքսեյ Սամանոյ էր ինչ էր։ Որ կարում են այդ ոտքերի ձայն է նա, այլ է դեպին, նա անց դրամ է 5-6 անգան սպան էլ է եմ այդ էդյույ է ինչը։ Կեդյու, մերը։ Եպիսի տորքոն հոգի են։ Ավա լպես։ լավ, լավ, ու միատ պրիցելով զենք վերցնեմ, են 40 է որինակ։ Տեսեք, որ չի կպնեմ։ Ոարձ ես իրում ուն եմ գիրգիր, կանեք ավեմ տնեմ ժողովորդ։ Ոբա, ապես ավեմը որ կարքին կպնում ես, վերջն այլ ես ավեմը։ Արյա, սա ոպ մարդերի լավ։ Արս էդյում, ինձ նանդա էլ արեց։ Եսկ ու չի կտնում, ախը, եսկ ու չի կտնում, արա, մերվերս հիլով։ Obama. Իրու, արջ ես ամյատ ես ստրանից վերցնենք, ու գնանք էչ շենքի վրա, տեսեք մարդիր, որ ես կյանք չկարա, միատ կտնեին ուղ մերն է, արս էդյու ես պետք ասպանեմ արա։ Այս կողմերով գնանք են գրան ժողնա, հեն է տեդյում։ Երկուսի միա ժամանակ հետնել է տեդյում սպանեցի։ Գիտի մենակ ինքն է էլի։ Հոբա։ Հանի է տեդյունք խպի։
انزل حطيت صانوس هنا لاف اسي تبي قوم افكار اللي كنا الكلامات هاي من غيرنا القنوات Ovem voi ca ai fost ca urmă ta în asume. Plătese ca la vorit te duim za și toate în anul. Plătese ca urmă ta mai zona. Mai paze în ele. Stereo am cheiuda. Arci, aia, trebuie să spamiți. Imam mi-a tavă în învecă lume. Nu trebuie să fazi nemete. Ora, ce ce am asumat. Ah, ar nu mă merg ne pugihete. Țahor, nu. Așa des pugit sarța pugem șoate. Ori în birnele palmă, ghese marța pugă. Așa stop tam, vor mă tine hag, nu e cat ca el hagam, jogă vurgean. Ceava vur, ce arma, cum pare să... Sniper, amatăs. Teroriste. Oh. Oh, ce te mi se tăci. Sniper ăsta ca pe automat. So, acum pagi meching. I gnat. Ավի մեջն են գորդեն, շողովուտ, չում։ Հատեսի գորդ։ Այո։ Սպանացի։ Սպանաց։ Այո։ Բայարդի, բայարդի։ Հապիտի սպանենք տավում։ Altese că iar îngerim, bați iar în căpun. Mestoanel cu puțin. Aș ce fac? Îngerim să mină chese? Fără mără. Fără. Mi dupe. Ani șoate pocțunem. Sera vă punem ia tara de pițel de veri. Vapșe gaza nu țin călineri. E tu mă îngerneri în are? Pesec. Ai că viți tere, că peții vor ia daje armele. Aha. Երկու օկու, ոյ, շուտ արա, շուտ արա, ժարժատ արա, սու որո իրեք օկու, եսը բոտյան չկարև վրեզ յողը որդ, որը ընքանի օկու եք պրեցի արա, ես ձենակ այսոտ որ կալումա,
Ποιες οι ζουμέλνες? Εσύ τώρα με αυτό το τραντ ζούνα με ηρωρεύει ο γόβος. Σου τώρα η τέβιτσα σε βάχνει. Αχ, πού. Αν κάνει ο τρικουρ κρδίτσι. Σάμε κουκούς πάνε λεμβρότ. Α, τσέ, είμ κύλερε. Ξάνερε. Κύλε, γιώγο. Ένα. Ιστερόν στήρουν ο νέμβερ γύρ. Μπορούμε να τελειώσουμε η ζώνη. Ο νόσμο κύριε. Τίσι κύριε, τίσι κύριε. Δεν να τσέρες πάτε και κοκκίτς. Άρα λέει κύριε λέει. Ρούσα η τιάρα. Σα τα βρήκα να τσελίνω μια τέτοια δουλειά μου. Εγγελίνω. Άλσο ήταν για τσελίνω. Μάρτσκο. Λάβο. Ωμπο! Τι είναι, ωραία, λέει, κύλε. Τι να τσβουρτερά να σπάνε, λέει. Τάζι με είναι από... Ιανκ με είναι από... Τι είναι τάζι... Πριν έλεγε ρε άρα είμαι γερίγιν ζερ κάποιον άρα... Που έχω ανακτήσει να μου κάποιρ... Έχω ανακτήσει νωρά καλνή βέτρου και έτσι και έτσι κάποιρ... Τέσσι να μου... Ωι ζωτζα τσι ωρελ... Κοίτα μπορεί κύριε. Σα κάνω μη το να σου νιμούτ. Μόνο είναι το κοινό να μπορεί και το για έλλη. Αγιο. Τι έρ. Oi? Che disse loro? Non si è arrivato a me. Sotto qui. Aio è Kirillin. Angelo. Oh, è Kirillin è rispondente. Ոնց որ ես այդ գիրիլը իրար դեմ խաղանք հիարը որ ճագում եք Հել է տանասուն է Այո, էրկիսի միա ժամանակ ոտել Հանցից մեկը գիրիլն է Ρεύμα κύριε, νορμάλ χώμα, χα. Τιόγ με κίνηση με είναι και κύριε να σκάνε. Όχι, τι είτε σημαίνει. Α, νόρο ρουβίς να σκάνε. Let's go.
como que no. Sí, un severo. Es que no puedo no estar fine, papiro. Ora, zarja. Esa me hace todo tan raro. Чёрная куменжовая вурт. Эсмик. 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 Эльнэм. Мэк рупы манац. Эй, да ведь чё ты? Ах, есть цилера. Ой. Я вам беру чистку, хоккейку. Он нас у меня. Я за мной меч не беру. Уже ковер? Это ничего не берет. Я беру ковер, она причина не берет. Ах, ку. Мир зона чугмет, тупче нам ганжово вурт. Ну, здесь газики меня. Эр, чувак, чаца отправил. Армен ингай, цинингай, арачин тэх. Дэн, жага вурджан. Айсур, айскане. Ես ստանդոֆի առաջին վիդեոն էր, էր վիդեոն էր կնկարեմ ժողորջան, այսօր ասկանը ժողորջան, պատպիսաց այգեք լևոն 55 գալիքին, լայքեր դրեք, ես վիդեոյի տակ էլ լայքեր դրեք, 10 լայքից հետո դուրս կգա աջորդ վիդեոն, ժողորջան, ա